Պարոն Վարդանյան, ես եւ Արցախին վերաբերող հարց ունեմ եւ Հայաստանի ներքաղաքական կյանքին։ Սկսենք Արցախից, Արայք Հարությունյանի հրաժարական ինչ-թե դուք ինչպես եք գնահատում, սպասված էր տեղիներ թե ուշացած, թե պետք չէր ընդհանրապես այս իրավիճակում հրաժարական տալ, որտեղ շատերի կարծիքով սա փախուստ էր խնդիրներից եւ ստեղծված իրավիճակից։ Նաեւ մարդիկ հիշեցնում են, որ դուք ժամանակին, երբ նշանակում եք պետնախարար, գովաբանում եք Արայք Հարությունյանին, ասում եք, որ նա նրա հետ հեշտ է աշխատել, կարելի է վստահել նրան, չգիտեմ, սկզբունքների մասին էի խոսում եւ այլն, իսկ վերջին շրջանում հրաժարականից առաջել, հետո էլ քննադատեցիք նրան, ասելով, որ Արայք Հարությունյանը փոխում է սկզբունքները, չկարողացավ դառնալ առաջնորդ եւ այլն, այս հակասությունները կխնդրեմ մեկնաբանեք։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստանի ներքաղաքական կյանքին, Մանը Թանդելյանը խոսեց որակյալ իշխանափոխության մասին, ինձ հետաքրքիր է, թե այդ իշխանափոխությունը չգիտեմ բավական ընտրությունները ինչ արդյունքներ կգրանցեն, բայց եթե դուք երբ որ վերադառնաք, ավելի շատ ոչ թե եթե, երբ վերադառնաք Հայաստան, այդ իշխանափոխությունը ինչպես եք իրականացնելու եւ ձեր վարչապետի Թեկնածուն ով է լինելու, օրինակ դուք ձեր դեմքով եք հանդես գալու, թե վարչապետի Թեկնածուն եւս լինելու է Մանը Թանդելյանը, ինչպես հիմա քաղաքապետի Թեկնածուն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, դա երկու հարցեր, ավելի շատ հարցեր են։ Ես ուզում եմ առաջինը, եկեք, շատ կարևոր է, եթե մենք լրագրողներ ենք կամ մասնագետներ ենք, եկեք կորեկտ ինֆորմացիա տանք։ Ես ճանաչում Արայք Հարությունյանին 2008 թվականից եւ իսկապես երկար ճանապարհ եմ անցել եւ ես ընտրությունների ժամանակ 2020 թվականի աջակցել եմ եւ հորդորել եմ մարդկանց տանձալ Արայք Հարությունյանին, թե ես վստահ եմ եղել իր փորձով եւ իր ունակություններով ճիշտ նախագա կառուցելու Արցախի տնտեսությունը եւ ոչ ռազմական իրավիճակում ինստում է եւ մեզ վստահ է, որ Արայք Հարությունյանը իր փորձով կարող է մեզ բանալ Արցախի համար, ոնց որ ինքը անմեր երկու վարչապետ, ինքը վարչապետ էր Բաքո Սահակյանի ժամանակ։ Դա իմ կարծիքներ, ինչքան ես գիտեի, ինչքան ոնց էի տեսնում, դրսից մասնակցելով կարևորների մեջ, ոնց որ որոշում եք ասել, դա այդ ժամանակ է եղել։ Ինձ պետնախարարը նշանակել է նոյեմբերի 4-ին, ինձ ես հրաժարական չեմ տվել, ինձ գործից հեռացրել են եւ եկեք դեպի կորեկտ ասենք դա, եւ դա եղել է նախագահի որոշումը եւ ես չեմ քննարկել, ես ասել եմ, ես հարգում եմ նախագահի որոշումը, որպես զինվոր, որ եկել է եւ չէի պատկերացնում գնալու եմ պետական գործի, որտեւ համար չէի եկել, պետք է գնացի պետական գործի, պետք է որ ես դուրս գամ, որովհետեւ դա կօգնի Արցախի անվտանգության, ես ասացի նախագահան իրանք ունի իր որոշումը կայացնի նայելով բոլոր ընդհանուր պատկերներին։ Եվ այդ ժամանակ ես ասեցի փոստը, որ որպես ռեկավար երկրի ունես բացի դրանից ուրիշ պարտականություն, որտեվ ես վիճակում շրջապատման մեջ դու արդենալում ես եւ գլխավոր համատար ռազմական իրավիճակի եւ առաջնորդ, եւ այդ կողմից շատ կարեւոր է որպես առաջնորդ ռեկավար եւ գլխավոր համատար դիրք որոշ պայլածը պետք է լինի ուրիշ։ Այդ կողմից ես ասեմ, թե դու որպես մարդու հայտարում եք ու պատրաստիք պայքարելու, հստակնելու եք այդ դիրքորոշման ռազմական գնալու եք այդ ճանապարհով, որը դուք պիտի կանեն, եւ որ չի կանել, պետք է դուք զգաս այդ եւ չխանգարեն։ Վեց ամիս հետո ես ասել եմ, որ այդ իրավիճակը, որ դուս գամ դուս չգամ կամ տաբեր, այտենց պատանումները բերում են շատ մեծ խնդիրների, ոչ լավ այս իրավիճակում արկանց համար, որոնք իսկապես սպասում են ռեկավարից, առաջնորդներից ավելի հստակ վստահություն եւ հետեւական քայլեր, համակարգային քայլեր։ Այդ կողմից այո, ես քննարկել եմ եւ ասել եմ սկզբունքների եւ արժեքների մասին, ոչ թե պաշտպանի մասին։ Հիմա ինչ կասեմ, դա դուս գալու ես հարցում եմ Արայք Հարությունյանի որոշումը, դժվար որոշում ա եղել, ինքը վերջը դենց որոշում կայացրեց եւ ես ցտում եմ անընդունելի է այն հայկական լրատվական դաբեր միջոցները, որոնք փորձում են վարկաբեկեն այդ որոշումը, որ դարձեն դա ինչ-որ անձնական, ինչ-որ ճանաչման կամ ոչ ինչ բան, որովհետև դա վարկաբեկում է ամբողջ Արցախի 35-33 տարվա պետական կառուցման ճանապարհը, նախագահական պետության մեջ, որ նախագահան հրաժարական տա, ազգային ժողովը ընտրելու է նոր նախագահ, եկեք հարգանքով վերաբերենք մեր Արցախի պետության նկատմամբ ժողովրդին, որոնք իսկապես շատ ծանր վիճակում են, եւ թողենք, որ ամեն ինչ գնա օրինական ճանապարհով, սահմանության ընդունված կարգով, եւ մենք ունենանք եւ նոր նախագահ, եւ նոր պետնախարար, կարող ունենանք, կարող ունենանք
արդեն ունենք նոր ազգային ժողովի խոսնակ։ Այդ կողմից ինձ թվում է մենք հայերը մի քիչ ավելի խելոք եւ իմաստուն ունենք եւ փորձենք ամեն ձեւով աջակցենք, որ Արցախ պահպանվի որպես պետություն, ոչ թե քանդենք եւ մեր խոսքերով կամ քննադատությամբ կամ բամբասանքով ուղղակի ավելի մեծ վնաս հասցնենք Արցախին։ Ես հորդորում եմ բոլորին դրամաստ մտածել ամեն անգամ, երբ դուք ինչ-որ բան գրում եք Արցախի մասին, հասկանալ ինչ ցաներ իրավիճակի մեջ են գտնում 120,000 հոգի մարդ այսօր իրավիճակում։ Ինչ կախված է եւ ո՞նց եկեք դրամասին խոսենք սեպտեմբերի 18-ից հետո, եկեք հասկանանք մի բան, որ մենք ունենք մի հատ լուրջ իրավիճակ, որ մենք իսկապես 5 տարվա մեջ ոչ թե մենակ Արցախի շուրջ խոստովանումները չեն կատարվել, այլ հակառակ փոխվել է 180 դրամ, այլ շատ ուրիշ բաներ չի արվել։ Մենք չենք ունեցել տեսանելիության փոփոխություն, որը խոստացել էր վարչապետը, որը շատ էր հնարատում առաջվա նախագահին Սերժ Սարգսյանին, որ ինքը իր համար շատ լավ սուպեր կոստյում է կարել, հիմա այդ կոստյումը շատ դուր եկավ այսօրվա վարչապետին։ Մենք ավելի է ուժեղացնում սուպեր վարչապետի բանը, չնայած խոսքեր տվել եւ դա քննարկել է եւ ինչ պատերազմի, ոչ մեկ դրա մասին չի խոսում, որ համալրությունը ժողովրդը, որտեղ այն չոր ուինչ դեպի կառուցված իշխանությունը մի Ռոմանիա շատ եւ շատ վտանգավոր է կապչնի ով ինչ անձնանալ։ Երկրորդը նույն խոսքերը Սփյուռքի մասին, որ Սփյուռքը կայամասնացի եւ այդ նամակը ակտիվ Հայաստանի կյանքում, տենց ոչ մի բան չարվեց, մենք ունենք կոնկրետ ճանապարհ, որը ցույց տա ճանապարհը կարտեզը, որ ցույց տա ոնց մարդիկ կարան յետերյան պատրաստ լինել ձեր պարտականությունը վերցնել, օրինակ համար ծառայելու բանակում, արգեր մուծելու Ենք ունենան ձայնի իրավունք, ինչ պարտականությունը բիմունի Սփյուռքը, ինչ պարտականության բիմունի պետությունը Սփյուռքի նկատմամբ։ Եվ ոնց Սփյուռքը կարող է իր տաբեր լեգիտիմ ինստիտուտները, որոնք կարող են մասնակցեն Հայաստանի պետության կառավարման մեջ, եւ մենք օգտագործել ենք մեր ամենամեծ առավելությունը, մեր նավթու գազից ավելի կարևոր արժեքները մենք բան ունենք, ակտիվները մենք ունենք, դա մարդիկ, հայացի մարդիկ ամբողջ աշխարհում 100 երկրից ավելի են ապրող։ Դրա համար այդ կոմից ինձ թվում է մենք լուրջ պիտի ունենանք քննարկումներ, լուրջ ոչ թե ձևական, այլ քննարկումներ եւ մասնագիտական, եւ շատ լուրջ քննիներ առաջ են գնալ, եւ շատ դա հեշտ բան չի, բայց ինձ թվում է, եթե մենք իսկապես խոսում ենք ոնց դարձնենք Հայաստանը մրցակից, Հայաստանը գրավիչ ապրելու համար մեր հայ գնյակիցների համար, ոնց ենք ունենք, որ հայաստանցիները, որոնք ապրում Հայաստանում, հայերը ուզենան մնան, ոչ թե գնան դուրս, դա շատ կարևոր մի հատ առանձին դրություն է եւ ճանապարհ է, որ մենք պետք է անցնենք եւ քննարկումների միջոցով կգտնենք ճիշտ բալանսը, պահպանելով Հայաստանի ներքին կյանքի ստաբիլությունը եւ զարգացումը, եւ մյուս կողմից վերելով աշխարհի լավագույն մարդկանց փորձը եւ մարդկանց հնարավորությունները ներգրավել Հայաստանի մեջ։ Դրա համար երբ որ դա կլինի, ժամանակ է դրա մասին խոսանք։